this one. Nu uităm că. Și microfonul. Gavicio. Chiar a fost niște echipele care. Բարձր բոլորիս նորան ձերանցածներ շնորհավորինեն։ Բանզարքյան, ես ներողջ եմ։ Ասեն ամենաջղային աղջիկ։ Դիրքորոշումը Բանզարքյան։ Ուրեմն ես ձեզ մի բան ասեմ։ Հիմա սպասում են, գնամ գրանցվեմ, սաղը պատրաստեք, թղթի վրա ձեր հարցերը գրեք, շատ հարցեր, ջերմ, ազատարով, ձեր բոլոր հարցերին պատասխանել։ Պան Ծառուկյան, այն ամենայնիվ, քանի որ ձեր անվտանգության պետք է արդեն պատգամավոր դարձավ, ով է ձեր անվտանգության հարցերով զբաղվելու։ Ուրեմն արդեն վաղուց, մոտ որոշ ժամանակ է, որ Աբայան քեզիկը ոչ թե անվտանգության պետք է, նա Օլիմպիական կոմիտեի նախագահի օգնական է։ Սարգսյան Արամն է անվտանգության մենք գնում ենք եւ գալիս ենք ձեր բոլոր հարցերին պատասխանեմ, դուք դի վրա գրեք ամեն մեկը ձեր հարցերը, բարձր բարձր ձեր բոլոր դանդաղ շնորհավորում։ Այո, ձեր փոխտահարմանի չէ, բարձր հասնի թե ոսա։ Բայց ինձ ինչի համար եք դասում։ Ձեզ համար կարևոր է պաշտոնը բարձր։ Ես ձեզ խնդրում եմ, ես գնամ ներկայգրվեմ ու դուզգամ ձեր բոլոր հարցերին պատասխանեմ։ Պարոն Բաբայանի ես չեմ վերել, պարոն Բաբայանի ժողովուրդն է վերել, որ ամենաշատ ձայները հավաքել։ Ներեցեք աստիճան։ Ես հեսա գալիս եմ։